Fortuna-ի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես հակահարդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության աշխատագիցները այսօր շրջել են Վանաձորի 3-րդ մասի տաղավարներում ստուգել անվտանգության նորմերի պահպանության մակարդակը, ինչպես նաև բնակիչների հետ խոսել են անվտանգության կանոնների պահպանման հետ կապված հարցերի մասին։ Մեր թիմից Հերմինե Յավերյանն է ուղեկցել վերջիններիս։ Հրդեհների հնարավոր պայթյունների, ինչպես նաև մարդկային կամ նյութական կորուստների ռիսկերից խուսափելու նպատակով, Լոռու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության աշխատակիցների հերթական ստուգայցը Վանաձորի 3-րդ մաս տաղամասի ավտոմեքենաների նորոգման տաղավարներում էր։ Տեսուչները եկել էին ծանոթանալու տաղավարներում անվտանգության սահմանված նորմերի պահպանությանը, արկախնդիրները վերհանելու և ոչ թե տուգանելու համար։ Այս ուսուցողական նախազգուշական բնույթ էր կրում։ Մեր այցելության նպատակը շահագործող տաղավարներում պահպանել հրդեհային անվտանգության կանոնները, պահանջել, որպեսզի շահագործողների կողմից պահպանվի։ Մենք միասին այցելեցինք մի քանի տաղավարներ և ինքներդ համոզվեցինք, որ յուրաքանչյուր տաղավարում կա թերություններ, որոնք որ բարձի թողի են արել ու չեն հետևացել։ Հետևաբար մեր նպատակը նա է, որպեսզի ձեռք բերեն համապատասխան գույք, ինվենտար, մոնտաժեն էլեկտրական համակարգը սահմանված էլեկտրատեխնիկական կանոնների, իրազեկված լինեն հրդեհի դեպքում հեռախոսահամարներին, որոնք որ ոչ բոլորը գիտեն։ Հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության աշխատակիցները շրջեցին մի շարք տաղավարներով, ծանոթացան այնտեղ տիրող իրավիճակին և մի շարք բացթողումներ արձանագրեցին։ Տաղավարների տերերին խորհուրդ տվեցին հնարավորինս արագ վերացնել թերությունները, բացատրելով խնդրի լուրջությունն ու արդիականությունը։ Տեսչության աշխատակիցները նաև նշեցին, որ յուրաքանչյուրի կյանքն ու անվտանգությունը կախված է հենց այդ կանոնների պահպանությունից։ Համար մեկ, որ ես կուզեմ իմանան, պետք է ունենան հրդեհաշիջման համար նախատեսված սկզբնական հրդեհաշիջման միջոցներ, այն է կրակմարիչներ, պետք է էլեկտրական համակարգը մոնտաժվի համաձայն էլեկտրատեխնիկական կանոնների, նման տաղավարների դեպքում չի թույլատրվում արգելվում է ծխելը տաղավարներում, որովհետև ունեն քսուկներ, յուղեր, հրդեհավտանգ և դյուրավար նյութեր, որոնք որ կարող են նաև կրակարիչներից կամ չմարված ծխախոտից կարող են բռնկվել։ Հետևաբար, եթե մտածենք, որ այս տաղավարները, որոնք որ իրար շատ մոտ են կպված, հպված, եթե հանկարծ ինչ-որ դժբախտ դեպք պատահի, միանգամից կբռնկվի բոլորը, որովհետև որ բառից բուն իմաստով ոչ մի սկզբնական հրդեհաշիջման միջոց չունեին, որ նախապես իրենք դեմը առնեին։ Հետաբեր վտանգը շատ մեծ էր։ Եվ այսպես Լոռու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը տեղեկացնում և զգուշացնում է, որ տաղավարներում վերանորոգման աշխատանքներ կատարելիս անհրաժեշտ է խստորեն պահպանել անվտանգության կանոնները։ Պահանջվում է կարգաբերել ամբողջ էլեկտրական համակարգը, ձեռք բերել կրակմարիչներ, ամրացնել տեսանելի և հասանելի վայրերում, ինչպես նաև իմանալ դրանց շահագործման ձևերը։ Արգելվում է օգտագործել ինքնաշեն զոդման սարքավորումներ և էլեկտրական տաքացուցիչներ, դրանց օգտագործումը կարող է հանգեցնել անդառնալի հետևանքներ։ Այսպիսի բովանդակությամբ պաստառներ փակցվեցին այցելած բոլոր տաղավարներում։ Վերջինների ստերերին էլ անվտանգության կանոնների մասին իրազեկելուց հետո զգուշացրին, չպահպանելու դեպքում հաջորդ անգամ կդուկանվեն։ Այցելելու ենք նմանատիպ բոլոր շահագործող տաղավարներ, որտեղ նմանատիպ աշխատանքներ են կատարվում, և սա պետք է լինի շարունակական, քանի որ մեր նախարարության առջև դրված խնդիրը նա է, որ իրազեկված լինեն և համապատասխան ռիսկերից հեռու մնան մարդիկ։ Հերմինե Յավերյան, Տիգրան Բարսեղյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, մոլորակի այս հատվածը մշակութային է, նախորդին Հայաստանի ժողովրդական արտիստ, կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանը Պրոֆ Պրոդակշնի նախաձեռնությամբ համերգով հանդես եկավ Վանաձորում, հանդիսատեսի շարքերում էր նաև Նարինե Ասատրյանը։ Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի դափնեկիր, վաստակավոր արտիստ, կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանը մինչ համերգը եղավ Մոլորակ լրատվականի տաղավարում։ Մայստրոն Մոլորակի տաղավարում կայանալիք համերգի մասին խոսելուց բացի, անդրադարձավ նաև մայիսի 17-ին անցկացված Հորովել երգի պարի անսամբլի համերգ ներկայացմանը։ Ասում է, Հորովել երգի պարի անսամբլի համերգը մեկ անգամ ևս ապացուցեց, որ Լոռիում պահպանվում և գնահատվում է ազգային մշակույթը։ Իսկ Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում կայացած համերգին Ռոբերտ Ամիրխանյանը լոռեցիներին հաճելիորեն ստիպեց Պրեստին հիշել իր երգացանգից «Հայի աչեր», «Կարմիր ծաղիկ մգարունի», «Երկիր հայրենի» և շատ ու շատ այլ ազգային երգեր։ Լեռնային լիճը այնքան ջիջ,
ստորենի ազգ եմ, որ լուկ հակվում, ճանակատով եմ ժառնակվում, Ռոբերտ Ամիրխանյանը ներկաներին հայտնեց, որ ինքը մեծ ուրախությամբ էր սպասում Լորեցի հանդիսատեսին, որպեսզի նրանց նվիրեր իր երաժշտությունը, իր ձայնը, այդպիսով ներկաներին առաջակից դարձներ ազգային բարձր արվեստին։ Կոմպոզիտորի կատարումներից բացի Լորեցի հանդիսատեսը լսեց նաև Ռոբերտ Ամիրխանյանի ուսանողների կատարումները։ Այսպիսով մեկը մյուսին հաջորդող կատարումները Լորեցիներին մտովի տեղափոխում էր անցյալ։ Շատերը յուրաքանչյուր կատարումը լսելիս ձայնակցում էին կոմպոզիտորին, իսկ հա ավարտին հեռանալ չէին ցանկանում դահլիճից։ Լավ էր, այնքան գեղեցիկ էր, կազմակերպված եւ իրեն շատ-շատ սիրում եմ Ռոբերտ Ամիրխանյանին, հատկապես գյումրեցիներն էլ, որ եկել են այդ երեխաներով, այդ հրաշք էր ուղղակի, մեր ապագան են, շատ ուրախ եմ նրանց համար եւ մեծ բավականություն եմ ստացել։ Շատ բարձր, բարձր, հիասքանչ, անկրկնելի երեկո էր։ Հաճելի հանդիպում էր, հաճելի հուշերով։ Ծավկներ ավելի հաճախակին են։ Շատ հաճելի, շատ գովելի, որ այսպիսի միջոցառումներ հաճախ կազմակերպվի մեր սիրելի երգահանի հետ։ Հույս ունենք նորից կլինի սենց հանդիպում, շատ լավ համերգ էր։ Մեծ բավականություն ստացանք, շատ հաճելի էր եւ իհարկե նա այստեղ սպասված էր։ Ուղղակի ցնցված էր։ Երևի կյանքում առաջին անգամ սենց մեծ բավականություն ստացավ։ Համերգի վերջում հասցրեցինք զրուցել նաև Ռոբերտ Ամիրխանյանի հետ անձամբ։ Վերջինս նշեց, որ Լորեցի հանդիսատեսը իր աչքերում այլ ձևով կմնա, որովհետև ինքը այստեղ տեսավ մշակութասեր եւ մտավորական հանդիսատես։ Առանց չափազանցության, գիտեք, հիմա բարեր չի ուզենա շռայլել, մանավանդ շատ խոսքեր ընչեցին։ Գլխավորը բանը մտավորական հանդիսատես տեսա, որը կողմնորոշված է արժեքի վրա, որ չի եկել ժամանցի, իրենք լսում են երաժշտությունը եւ գնա այն ծափարությունները, որ արդեն իսկ սկզբից ստացան Միսակ Մեծարենցը, Եղիշե Չարենցը, Ալիս Կիրակոսյանը եւ շատ ուրիշ բանաստեղծներ, որոնց երկերի բանաստեղծության վրա էս խոսում էր նրա մասին, որ դահլիճում մարդիկ նստած են, ինտելեկտուալ ժողովուրդ էր նստած, եւ իրենց լռությունը լսելու լռությունը դեռ երկար ժամանակ կհնչի իմ հոգում։ Կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանը խոստացավ Լորեցի հանդիսատեսը հնարավորություն կունենա նորից լսել իրեն։ Վերջինս կարևորեց նշել նաև, որ նմանատիպ համերգները նպաստում են երիտասարդ ծերնդի երաժշտական դասյարակմանը, քանի որ այդպիսով նրանք ճանաչում են ազգային բարձրորակ երաժշտությունը։ Կոմպոզիտորը տեղեկացրեց նաև, որ առաջիկայում մտադիր է մայրաքաղաքում հիմնել համաշխարհային հայ մշակութային դասյարակման կենտրոն, որը ևս կնպաստի ազգային մշակույթի պահպանմանը, զարգացմանն ու տարածմանը։ Սատրյան, Տիգրան Բարսեղյան, Արմեն Շահբազյան, մոլորակ։ Իսկ ահա հորովել երկի բարի անսամբլի ներկայացուցիչները հրավիրվել են Վանաձորի քաղաքապետ տարան ու արժանացել Վանաձորի քաղաքապետի ուշադրությանը։ Գոհար Մովսիսյանն է շարունակում։
Վանաձորի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատի բեմում Գրիգոր Հախինյանի անվան հորովել երգի պարի պետական անսամբլն է։ Այս անգամ սակայն ոչ թե համերգային ներկայացում, այլ սովորական աշխատանքային փորձ։ Հորովելցիները օրերս են վերադարձել հունիսի 12-ին Ստեփանակերտում կայացած թատերականացված համերգից, հիմա էլ պատրաստվում են Գյումրու հանդիսատեսին ներկայանալու։ Հորովելցիների հերթական փորձը այդքան էլ սովորական չէր, քանի որ փորձին ուշի ուշով հետևում էր Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, քաղաքապետարանի աշխատակազմի կրթության և մշակույթի բաժնի պետ Գոր Բադյանի հետ միասին։ Վանաձորյան պարարվեստում և երգարվեստում հորովելը իր անգնահատելի դերն ունի, ասում է Սամվել Դարփինյանը։ Սիրելի հորովելցիներ, ասեմ, որ ես ձեզ շատ-շատ սիրում, հարգում, ընդունում եմ և ուզում եմ, որ այս ձեր առաջընթացը անընդհատ լինի և նաև, ասենք, թվով շատանաք։ Այսօր հորովելը հանրապետության լավագույն համույթներից մեկն է հանդիսանում, դա իհարկե միայն իմ կարծիք չեմ ասում, նաև շատ բարձր պարարվեստի, երկարվեստի մասնագետների հետ եմ խոսել և բոլորը միակարծիքի են մեր հորովելի համար։ Հորովելի ցանկացած ձեռքբերում նրա յուրաքանչյուր անդամի քրտնաջան աշխատանքի արգասիքն է, համոզված է Վանաձորի քաղաքապետը։ Հենց այս հանգամանքն էլ հաշվի առնելով երգի պարի համույթին նորանոր նվաճումների մղելու նպատակով Սամվել Դարփինյանը շնորհակալագրեր հանձնեց Վանաձորի հորովել ժողովրդական երգի պարի պետական անսամբլի բոլոր անդամներին։ Շնորհակալագրերով պարգևատրվեցին նաև Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասաններ Արամայի Սարգսյանը և Ալլա Դարփինյանը։ Հունիսի 17-ին Վանաձորում կայացած համերգ ներկայացրեց ծմանը մասնակցություն ունենալու համար։ Բազմաթիվ երկրներում ենք ելույթ ունեցել, գնահատվել ենք, շատ բարձր գնահատականի ենք արժանացել, բայց քո տանը գնահատվել այն էլ այս մակարդակով, իհարկե եւ հաճելի է եւ պարտավորեցնող։ Ու մեր հետևից գալիս է այնպիսի լավ սերունդ, այնպիսի բանակ, թե երկիշների, թե պարողների, մի խոսքով մրցույթ է նույնիսկ։ Այս ու այնքանով է լավ, որ հորովել անսամբլը կանգնած է այն բարձրաստիճանին, որ ձգտում են բոլորը հասնեն, այսինքն քաղում են, սնվում են հորովելի տրվածով, սնունդով և բարձրագույն աստիճան համարում են մասնակցությունը և աշխատանքը, գործունեությունը հորովել անսամբլի հետ։ Ցանկացած արվեստագետի համար այսպիսի երևույթները շատ մեծ տեղ ունեն։ Երբ որ դու կարած աշխատանքը գնահատվում է հանդիսատեսի կողմից առաջին հերթին, և իհարկե երբ այդ աշխատանքը գնահատվում է ավելի վերև կանգնած պատկան մարմինների կողմից, հա, վերադասի կողմից, սա ինչ-որտեղ ավելի արժևորում է կարածը և ստիպում է քեզ ավելի լավ աշխատելու։ Մենք արվեստագետին պետք է միայն ծապ և ոգեշնչում, մնացած բոլորը արվեստագետի համար երկրորդ պլանում են, նյութական և այլն և այլն, իհարկե նվիրյալ արվեստագետի մասին է խոսքը, և լավ կլինի, որ մեր մշակույթը միշտ այսպես լինի մեր ղեկավարների ուշադրության կենտրոնում, ոչ միայն հորովել, ընդհանրապես մեր քաղաքի մշակույթը։ Դրական հույզերով ու գնահատված լինելու զգացողությամբ համակված հորովելցիները շարունակում են նախապատրաստվել համերգաշարի 3-րդ համերգին, որը տեղի կունենա հունիսի 21-ին Գյումրի քաղաքում։ Համույթի գլխավոր բալետմայստերի խոսքով այս համերգին իրենք առավել պատասխանատվությամբ են մոտենում։ Հանդես գալ Հայաստանի մշակութային մայրաքաղաք Գյումրիում և գոհացնել գյումրեցի խստապահանջյան լիսատեսին իսկական քննություն է հորովելի համար, որը համոզված եմ պատվով կհաղթահարենք, ասում է Արայիկ Գևորքյանը։ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկականի դերասաններն էլ Վանաձորի քաղաք Կապետի կոմիջ նորակալակրի կարժանանան հենց այդ համերգի ժամանակ։ Քոհար Մովսիսյան, Նարմեն Շահբազյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, սպասվող եղանակի մասին կխոսի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։Տեխնոլայն, նվերների ընդրության լայն հնարավորություն, թանկարժեք նվերները մատչելի գներով, էլեկտրոտեխնիկա, համակարգիչներ, հեռախոսներ, սպասք ու շատ այլ յուրատիպ տեսականի ցանկացած ճաշակի հաճախորդների համար, նվերների ու գնումների ամենահարմար վայրը, Տեխնոլայն, միայն ցածր գներ և բարձրակարգ սպասարկում։
Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է տեխնոլայն խանութ Սրահը։ Այժմ եղանակային նորությունների մասին։ Լոռու մարզում հունիսի 19-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 25։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների. Տաշիրում գիշերը 11, ցերեկը կդիտվի 24 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը 16, ցերեկը մինչև 28 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը 13, ցերեկը կդիտվի մինչև 26 աստիճան։ Ստեփանավանում գիշերը 14, ցերեկը մինչև 24։ Մարս կենտրոնում գիշերը 16, ցերեկը կբարձրանա մինչև 28 աստիճան և Երևանում գիշերը 17 ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն։ Հունիսի 19-ի շրջանների զգալի մասում 20-ից 23-ը հյուսիսային շրջաններում երեկոյան ժամերին եւ գիշերվա առաջին կեսին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Առանձին վայրերում կաշկուտ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 20-ից 25 մետր վարժկյան արագությամբ։ Քամին հարավարև մտյան 5-ից 10 մետր վարժկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 19-ին է, ապես չի փոխվի, այնուհետև աստիճանաբար կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Եվ եղանակը շարունակում է շտահաճանակ ընկալները մատուցել եւ հերթական տեղացած կաշկուտը հողին է հավասարացրել ճոճկանցիների եւ այրումցիների ցանկատարածությունները։ Հավկիթի մեծությամբ կաշկուտը մի քանի րոպեում ոչ միայն ցանկատարածություններն է ավերել, այլև ջարդել ճոճկանգյուղի մի քանի տների տանիքները, դրսում կայանած ավտոմեքենաները։ Թե ինչ անկախ եղանակի մատուցած տհաճ աղանակ ընկալներից, եղեք լավատես, ցտեսություն։